Վայելիր Գյումրի էքստրա գարեջուրը եւ ստացիր հնարավորություն շահելու բազմաթիվ մրցանակներ Toto Gaming-ից։ Պարոն Արստակիսյան, նոր կառավարությունը արդեն ձևավորվել է, բոլոր գերատեսչությունների ղեկավարները նշանակված են։ Ես կուզենամ մենք հատկապես կանգ առնենք տնտեսական բլոկի վրա, մասնավորապես օրինակ ֆինանսների նախարար է նշանակվել Ատոմ Ջանջուղազյանը, սոցիալնախարար է նշանակվել Մանեթ Համբիլյանը, գյուղատնտեսության նախարար է նշանակվել Արթուր Խաչատրյանը, էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարար է նշանակվել Արթուր Գրիգորյանը, կադրային մասով թերևս սկսենք սրույցը, հետաքրքիր է ճիշտ կադրեր են նշանակված այս գերատեսչություններում եւ ընդհանրապես առաջնահերթությունները այս ոլորտի այս ղեկավարների համար որոնք պետք է լինեն։ Նախ կադրային քաղաքականության մասին պետք է ողջունեմ Նիկոլ Փաշինյանին ձևավորված կառավարության համար։ Ես նույնպես ծանոթացել եմ կադրերին, նրանց անցած ստացած կրթությանը եւ անցած ուղուն, շատերի մոտ տարակուսանք էր առաջանում նրանց փորձառության առումով, այդուհանդերձ ես նրանցից շատերին արդեն գիտեմ ու ճանաչում եմ եւ կարող եմ իմ որոշ գնահատականներ տալ, իհարկե նաեւ որոշ մտահոգություններ արտահայտելով։ Պետք է ասեմ, որ շատ լավ է, որ երիտասարդ կադրեր են եւ նրանց փորձառությունը նախորդ կառավարություններում աշխատելու հետ եթե օգտագործենք, ապա կլիներ այն ծանրաքարերը, որոնք կապված կլինեն նրանց ոտերին բարեփոխումներ անելու համար։ Ես հենց այդ տեսակետից գնահատում եմ նոր շունչը, նոր արյունը կառավարության մեջ, որոնք որ լրիվ նորովիկ կմոտենան քաղաքականություն, այն ինչ որ հռչակվեց Թավշյա հեղափոխության ժամանակ նոր կյանք, նրանք պետք է իրացնեն։ Ահա ինչպես պետք է իրացնեն, դրա համար ես բազմիցս առաջարկել եմ թե Նիկոլ Փաշինյանին, թե Արարատ Միրզոյանին, թե իրանց թիմին, թե կառավարության պաշտոնական կայքում, թե Նիկոլ Փաշինյանի անձնական կայքում, թե Facebook-ում կառավարության ծրագրի։ Դրա էլեմենտներին կանդրադառնամ։ Կառավարության կազմի առումով, օրինակ, եթե տնտեսական բլոկ, ապա ես լրիվ արդարացված եմ համարում Արծվիկ Մինասյանի նշանակումը տնտեսական զարգացման եւ ներդրումի նախարարությամբ, նա բավականին լավ պատրաստված անձ է եւ պատահական չէ, որ նա կոնֆլիկտ ունեցավ նախին վարչապետի հետ, եւ ինքը իր ճշտի վրա կանգնելով դա շատ գովելի է։ Թեև ես առաջարկություն եմ արել Նիկոլ Փաշինյանին, որ գենդերային հավասարությունը պահպանելու տեսակետից կառավարություն կարելի է եւս 2-3-ին ավել նշանակել նախարար, ես առաջարկել էի օրինակ տնտեսական գիտությունների դոկտոր Ձիանա Գալոյանի թեկնածությունը, որը տնտեսագիտական համալսարանի ամբիոնի վարիչ է եւ բավականին փորձառու է ու կարող էր օգնել Նիկոլ Փաշինյանի թիմին լավ տնտեսական քաղաքականություն իրականացնել ու հատկապես արտաքին տնտեսական քաղաքականություն, որը շատ կարևորում է մեզ մոտ Սփյուռքի հետ հարաբերությունների կանոն։ Հուսով եմ, որ Նիկոլ Փաշինյանը ականջալուր կլինի այս առաջարկությունը օգտագործելու նրա ուժերը։ Ֆինանսների նախարարությունը, որ շատ կարևոր պաշտոն է, հիանալի մասնագետ է Ատոմ Ջանջուղազյանը, բայց կարծում եմ, որ նա լինելով բազային կրթությամբ այլ մասնագիտությամբ չէ, ոչ թե տնտեսագետ, կարծում եմ, որ նա չպետք է լիներ ֆինանսների նախարար։ Նրա մոտ խոսում է հին բագաժը, մանավանդ որ ես իր հետ որևէ առնչություն եմ ունեցել հատկապես ծրագրային բյուջետավորման մեթոդապանության շուրջ, ֆինանսների նախարարության վարած քաղաքականության շուրջ եւ իմ սպասված ակնկալիքները չեմ ստացել իմ խոսակցության։ Ավելին դա խոսումներ տվեց, այդպես էլ չկատարեց։ Բայց ոչ թե դրա համար եմ ասում, ոլորտում մենք ունենք երիտասարդ մասնագետ Սուրեն Պողոսյան, որը միջազգային փորձագետ է հանրային ֆինանսների կառավարման, նա ՄԱԿ-ի փորձագետ է հանրային ֆինանսների կառավարման, Եվրոմիության փորձագետ է եւ շատ հաջողությամբ կարող է իրականացնել այ հենց հիմա կառավարության առաջ կանգնած խնդրին, որ 2019 բյուջեն պետք է լինի ծրագրային բյուջետավորման մեթոդաբանությամբ։ Այսինքն այդ երիտասարդ կադրի ուժը պետք է օգտագործել Նիկոլ Փաշինյանը։ Ատոմ Ջանջուղազյանը կարող էր մնալ իր գանձապետի ֆունկցիաները, որ շատ լավ կատարել է եւ թող շարունակեր կատարել։ Այդ ծրագրային բյուջետավորման մեթոդաբանություն առաջ մղելու համար պետք է դրա փորձարարական ծրագրի ղեկավարի փորձը վերցնել եւ իրականացնել կյանքի մեջ։ Նա նաեւ հեղինակ է մեթոդական ցուցումների, թե ինչպես պետք է ծրագրային բյուջետավորումը իրականացնել բյուջեի կազմման ժամանակ։
Մյուս նախարարների առնչությամբ ես ողջունում եմ Մանեթ Հանդիլյանի թեկնածությունը, կարծում եմ նա նաև համառ հետևողականորեն կարող է իրականացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սոցիալական իրավունքի պաշտպանությունը, դա երևացել է նրա գործունեությունից ազգային ժողովում, բայց իրեն կոչ կանեմ հականջալ ունի հատկապես կոռուպցիոն ամենամեծ համակարգը, որը բժշկասոցիալական փորձաքննության գործակալությունում է կատարում նրա ղեկավարի տեղակալ Նունե Շահվերդյանի եւ նրա գործակից Անուշ Սիմոնյանի միջոցով, որոնք կոռուպցիոն մի ամբողջ գործընթաց են կարգավորում եւ կտրում են հաշվանդամության խմբերը ՀՀ բազմաթիվ քաղաքացիների։ Դրա մասին երեք նորից հաղորդում եղավ Սուրան, խնդրեմ Մանեթ Հանդիլյանը նայի եւ տեսի, իսկ մեր հասարակական կազմակերպությունը իրենք օգնի բազմաթիվ փաստերով, թե ինչպեսի կոռուպցիոն գործառույթներ են կատարում այդ ոլորտում։ Գյուղատնտեսության նախարարություն, կարծում եմ դա կոալիցիոն համաձայնագրի շրջանակներում դաշնակցության տված պորտֆել է, Արթուր Խաչատրյանին իհարկե ճանաչում եմ ՀՅԴ տնտեսական հանձնախմբում իր գործունեության մեջ բավականին գիտակից անձնավորություն, բայց ինչպիսին է գյուղատնտեսության ոլորտում նրա փորձառությունը չեմ կարող ասել իրենց որոշելիքն է, բայց ոլորտը շատ կարևոր է եւ պետք է ոլորտում փորձ ունեցող մարդ լիներ։ Նույն կարգով կարծում եմ էներգետիկ ենթակառուցվածքներում պետք է լիներ մարդ, որը ոլորտը լավ հասկանում էր, չնայած նշանակված նախարարի լավ ուսումնառությանը, այդուհանդերձ ոլորտը շատ կարևոր է եւ կոչ կանեմ, որ անպայման օգտվեն Հայաստանի Հանրապետության բացառիկ այն հնարավորությունից, որ 365 օրից մեծ մասը արևային օրեր է, որ երկիրը դարձնեն էներգետիկ անկախության տեսակետից արևային էներգիայով հզոր էլեկտրակայանների ցանցի երկիր, որպեսզի կախված չլինեն քաղաքական մահակի տակ լինել տարբեր երկրների։ Մենք կարողանանք էներգետիկան զարգացնել եւ դրա մասին մեր կազմակերպությունը ունի բազմաթիվ առաջարկություններ, եթե կցանկանան, մեր կազմակերպությունը օրինակ շատ լավ մասնագետ ունենք Բաբկեն Գարոյան, ով աշխատել է նաեւ նախարարությունում եւ էներգախնայողության մասին օրենքի նախագծի, այլընտրանքային էներգիայի զարգացման ծրագրի մասին գաղափարախոսներից ու համահեղինակներից մեկն է։ Մենք կարող ենք աջակցել կառավարությանը մեր կազմակերպության ուժերով օգնելու նրանց հետ։ Մենք ողջունում ենք առողջապահության նախարարի պաշտոնում Արսեն Թորոսյանի տեխնացությունը, ես ինքս նույնպես երաշխավորել եմ, հայտնել եմ նրա մասին, որ նա պետք է լինի, որտեղ նա երիտասարդ, շատ լավ մասնագետ է, որպես առողջապահության կազմակերպիչ, շատ լավ գիտի բոլոր խութերը, թե ինչ է կատարել ասած մեկ տասնամյա, անցած էս մի 3 տարիների ընթացքում ինչ որ եղել է նախորդ նախարարը եւ կարծում եմ, որ բավականին լավ կադր է ընտրված Հայաստանի Հանրապետության քաղաքացու առողջ ապրելու իրավունքը պաշտպանելու ուղղությամբ որպես նախարար։ Այո, ձեռնամուխ կլի թե մեր իրավունքը պաշտպանելու առողջ ապրելու, այնպես էլ նա ձեռնամուխ կլինի համակարգը կոռուպցիոն բոլոր ռիսկերից վերացնելու ուղղությամբ։ Պարզապես կոչ կանեմ նաև Արսեն Թորոսյանին, որպեսզի հետամուտ լինի առողջ ապրելու իրավունքի մասին, պաշտպանի մասին օրենքի արագ ներդրմանը, ինչպես նաև պարտադիր բժշկական ապահովագրության հայեցակարգը, որ ներկայացրել եմ ես որպես նախարարին կից հասարակական խորհրդի անդամ, դրա հետևողական իրականացմանը, որպեսզի ապահովի Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ հանրապետության քաղաքացուն երաշխավորված առողջ ապրելու իրավունքը։ Հիմնականում սա է սոցիալ-տնտեսական բլոկի ոլորտները։ Թավշյա հեղափոխության առաջի փուլը բավականին լավ անցավ, բայց այդ տեմպը պետք է պահել։ Տեմպը պետք է պահել կառավարության կողմից ձեռնարկվող լավագույն քայլերով, մարդակենտրոն քայլերով։ Տեսեք, թե Facebook-յան ցածում, թե հասարակության մեջ շատ լավ ողջունվեց պարոն վարչապետի կոչ այն մասին, որ զինվորներին պետք է նայել հասանելի կտան։ Չէ՞ որ դա գրփվում էր, դա գողացվում էր, դա յուրացվում էր գեներալների կողմից։ Արդեն իսկ առաջի հայտարարությունից հետո արձագանքները հստակ երևաց։ Կարծում եմ այդ գործելավոճը պետք է շարունակի եւ առաջի քայլերը ինչ պետք է արվի։ Առաջին հերթին պետք է պաշտպանել օրինականությունը։ Այնպիսի գործեր անել, որ կառավարության առաջին իսկ քայլերից ժողովուրդը ոգևորի տեսնա, որ այն ինչ որ հայտարարեց հեղափոխության ժամանակ, դրանք իրականացում են։ Առաջին քայլը ես կրկնում եմ, որ պետք է լինի բնակչության տնօրինող եկամուտների մասին հոգալը։
Գնաճային այս ճնշումների տակ անընդհատ բնակչության վիճակը վատանում է, աղքատության մակարդակը բարձրանում է, որը պատճառ է նաև նրա սոցիալական բողոքի, որ արտահայտում են ոտքով բողոքելով եւ երկրից գնալու։ Դրա համար կարծում եմ, որ առաջինը կառավարությունը դա վերաբերում է սոցիալական ապահովության նախարարության ու Տիկին Թանդիլյանը պետք է առաջից որոշում բարձրացնի եւ իրականացվի 2004 թվականի Հայաստանի Հանրապետության օրենքը բնակչության սպառողական նվազագույն զամբյուղի, սպառողական նվազագույն բյուջեի մասին օրենքը։ Այնտեղ ամրագրված է, որ պետք է սահմանվի չհարկվող շեմ, որը հավասար կլինի սպառողական նվազագույն բյուջեին, որը պետք է հաշվարկի ազգային վիճակագրական ծառայությունը ամեն երամսյակ ըստ տարիքային սեռատարիքային խմբերի, եւ դա հիմք պետք է լինի այս բյուջեի մեջ, իսկ բյուջեն հիմա մշակվում է եւ սեպտեմբերի 1-ին ներկայացվել ազգային ժողով, կարծում եմ, որ մինչև հունիսի 1 արդեն պետք է ազգային վիճակագրական ծառայությունը հաշվարկի այդ բյուջեն, մեր կազմակերպությունը հաշվարկել է եւ մեր սոցիալ-տնտեսական պայմաններում դա կազմում է 110-ից 130 հազար դրամ, դա պետք է լինի չհարկվող շեմը եւ համապատասխան փոփոխություն պետք է կատարվի հարկային օրենսգրքում, սահմանվի այդ հարկային շեմը եւ դա ազատվի հարկումից։ Իհարկե այդ պարագայում բավականին միջոցներ բյուջեն քիչ կգա։ Դրա համար ինչ պետք է անի, որ բյուջեն լրացվի։ Դրա համար պետք է հաջորդ փոփոխություն անել, նախագիծ ունենք, մենք կարող ենք տալ կառավարությանը, որպեսզի դա իրականացնենք, ասեմ, մենք դա ներկայացրել ենք նաև հարկային խորհրդում ըստ էության համաձայն է մեր առաջարկին ֆինանսների նախարարության, բայց ասում են դա քաղաքական որոշման հարց է, այսինքն ազգային ժողովը այդ օրենքը պետք է ընդունի։ Պետք է սահմանել եկամտահարկի եւ գույքահարկի պրոգրեսիվ սադրակ։ Պետք է փոփոխվի սադրակը, պետք է սադրակը լինի աստիճանաձև եկամտահարկինը, որպեսզի լրացուցիչ եւ բեռը հարկային իշնի քաղաքացիների վրա, քիչ ստացող քաղաքացիների վրա եւ միաժամանակ բյուջեն լցի փողերով։ Իսկ ինչ վերաբերում է գույքահարկին, ապա պետք է անպայման ուժեղ պրոգրեսիվ հարկ տրվի որպես շքեղության հարկ։ Գանձի այն առանձնատները, որոնք որ տարիներ շարունակ անկախության 25 տարիների ընթացքում որոշ քրեավոր գեղեցկի ներկայացուցիչներ ապօրինի հարստանալու կառուցել են այդ դղյակները եւ դրա համար չնչին հարկ են վճարում պետական բյուջե։ Անմիջապես պետք է կատարվի փոփոխություն հարկային օրենսգրքում, նաև բնօգտագործման վճարների եւ բնապահպանության վճարի մասին օրենքում։ Մեր սրնդի պատկանող ազգային հարստությունը, որ խոշոտվում, պարզապես գողացվում է դրանց սեփականատերի միջոցով, դրա դիմաց նրանք պետք է վճարեն պետական բյուջե։ Ահա դա նաև մի միջոց բյուջեն լցնելու համար։ Պետք է անպայման կառավարությունը այս ծրագրում հայտարարի հարկային ու վարկային համաներման մասին։ Վարկայինի մասին հայտարարություն եղել է, հարկայինի մասին չի եղել։ Քրեա օլիգարխիկ համակարգի այն ներկայացուցիչները, որոնք անկախության բոլոր տարիներին, բոլոր իշխանությունների ժամանակ հարստացել են ապօրինի կերպով, նրանք հարկային ներման շրջանակներում պետք է պետական բյուջե վերադարձնեն գողացված միջոցները։ Իսկ դա չափերով շատ հեշտ է, ավելին, դրա մասին կա հետազոտություններ, անկախ փորձագետների կողմից ամեն 1905-ից մինչև 2013 թվականի ընթացքում ըստ անկախ փորձագետների գնահատման տարեկան $1 միլիարդ է դուրս եկել երկրից։ Իսկ 2013-ին 1 միլիարդ 870 միլիոն։ Ավելին ամերիկյան հետաքննչական վարչությունը արդեն իսկ աշխատում է հանրապետությունում, շատ անգիր եւ լավ գիտեն թե ուր են գնացել այդ ֆինանսական հոսքերը որտեղ են նստած։ Դրանք պետք է բերել բյուջե։ Այդ բյուջետային այդ առաջին հրատապ քայլերն են որ պետք է անել։ Այս վերջինը իհարկե շատ արագ չի կարելի անել, բայց դրա մասին առնվազն պետք է հայտարարվի։ Հաջորդը, որ շատ կարևոր է, պետք է հայտարարվի, որ պետք է երկիրը ունենա ռազմավարական զարգացման հստակ ծրագիր, որի հենասյուները պետք է լինեն բարենային անվտանգությունը երաշխավորող գյուղատնտեսություն, ամենառաջին անհրաժեշտության գյուղատնտեսական ապրանքները, որ կարող է այս երկրի այս բարեբեր հողերի վրա աճել, պետք է մենք դրանով ապահովենք մեր երկրին, կախված չլինելով ներկրման սննդամթերքներով։ Երկրորդ, ինքնաբավ տնտեսություն, տնտեսության ստեղծում, որը կապահովի նաև առաջին անհրաժեշտության սպառողական ապրանքների մեծ տեսականի, որը անելու մենք մեծ ներուժ ունենք, թե մարդկային ներուժի առումով եւ թե դրանք ստեղծելու հնարավորություններով, օգտագործելով սփյուռքի
տեխնոլոգիական, ֆինանսական եւ մարդկային ռեսուրսները։ Մենք անպայման պետք է ծրագրի հենասյուն սարքենք ազգային արդյունաբերության ձևավորումը։ Մենք պետք է հասնենք այն մակարդակին, որ մեր երկրի համախառն ներքին արդյունքի առնվազն 65-70% ստեղծվի արդյունաբերության մեջ։ Ընդ որում այդ արդյունաբերությունը պետք է լինի գիտելիքահեն, սակավ էներգատար, սակավ նյութատար, մեծ աշխատատարությամբ եւ նորագույն գիտության նորագույն ուղղությունների օգտագործությամբ նանոգրաֆիա, տեխնոլոգիական եւ այլն։ Պետք է զարգացնել ավանդական այն ճյուղերը, որ մեզ մոտ զարգացած էր եւ մենք նախկինում ապահովում ենք նախկին խորհրդային հանրապետության մեծ շուկան, ինչու՞ չէ ոչ միայն նախկին խորհրդային, նաեւ արտասահման երկրների։ Մենք մեր զարգացման գագաթնակետին 1987-88 թվականներին արտասահմանյան 70 երկիր արտահանում ենք 140 ապրանքատեսակներ, ընդ որում լավ օրակ։ Մեր երկրի շատ քաղաքացիներ Փարիզում օրինակ ապրանք են արում, բերում են, տեսնում են Նուբարաշելի տրիկոտաժի ֆաբրիկայի լավագույն ապրանքներ։ Այսինքն մենք պետք է վերականգնենք մեր ավանդույթները տնտեսության ոլորտում։ Պարոն Արստակեսյան, իսկ գործազրկության մակարդակի կրճատման, ինչպես նաև աղքատության մակարդակի նվազեցման ուղղությամբ ինչ պետք է անեն նորանշանակ այս նախարարները։ Ուրեմն գործազրկությունն ու աղքատությունը պետք է վերանա տնտեսության զարգացման միջոցով։ Դա այն աղբյուրը, որ կարող է բարեկեցիկ կյանք ապահովել երկրի համար։ Հիմա ես ասացի հարկային օրենսգրքի փոփոխությունների մասին, իհարկե մենք կարող ենք խոսել նաև հարկային արտոնություն որոշակի ճյուղերի մասին, որոնք որ կբերեն առաջատար զարգացող լոկոմոտիվային ճյուղեր արդյունաբերության մեջ, դրանց մասին կարելի է մտածել եւ դրա մասին պետք է հայտարարել եւ քայլեր անել։ Բայց կարծում եմ, որ պետք է մեր երկրի տնտեսությունը այնպես գրավիչ լինի ներդրումների համար, որովհետեւ մենք կարողանանք օգտագործել մեր սփյուռքի ներուժը բազմաթիվ ուղղություններով, թե մարդկային, թե ֆինանսական, թե տեխնոլոգիական, եւ նրանց գրավիչ դարձնենք մեր շուկան ներդրումներ անելու համար, որպեսզի ստեղծենք աշխատատեղեր, դրանով իսկ զբաղեցնելով մեր որակյալ աշխատուժին եւ խրախուսելով նրանց աշխատավարձ եւ բարձր նորմալ աշխատավարձ տալով։ Իդեպ մոռացա սոցիալական ոլորտի ժամանակ, երբ որ հարկային շեմը սահմանենք, այդ նույն շեմով էլ պետք է հունիսի 1-ից բարձրացնենք նվազագույն աշխատավարձի մակարդակը 55,000-ը չպետք է դառնա 110-130,000։ Դա առաջին անհրաժեշտ քայլերից է նաեւ։ Հիմա ներդրումների համար այդպիսի դաշտ պետք է ստեղծել։ Իսկ ներդրումների համար, արտասահմանյան ներդրումի համար օրինակ պետք է ծառայեն մեր հարուստները, մեր միլիոնատերերն ու միլիարդատերերը, որոնք այստեղ են ապրում եւ գործում։ Իրանց ներդրումները, իրանց միջոցները ոչ թե պետք է արտահանեն դուրս, օֆշորներում օգտագործեն եւ այլ երկրներում բիզնեսներ են, այլ իրանք պետք է ներդրում իրականացնեն եւ զարգացնեն մեր երկրում տարբեր ճյուղեր, որոնք կուղվեն կառավարության կողմից արդեն իսկ մշակված առրազմավարական պլանին համաձայն, որի մասին ես խոսեցի։ Բայց մի բանի մասին էլ եմ ուզում ասել։ Տեսեք, հայ ազգը ըստ իր մենտալիտետի, իսկ հոգեկերտվածքի եսակենտրոն է։ Դա օգնում է նրան դրսում չկորչելու, եսակենտրոն ստեղծել, զարգացնել, մենք ինչքան լավ հայեր ունենք ողջ աշխարհում։ Այսօր աշխարհում օգտագործալ 265 ամենակարևոր յուտերի հեղինակները հայերեն են, իրենց ստեղծագործական մտքով։ Կարող ենք այդ միտք օգտագործել Հայաստանում։ Եվ հաշվի առնելով դա, մեր կազմակերպությունը առաջարկում է, որպեսզի ստեղծենք, եւ դրա մասին պետք է հայտարարի, իսկ ձևը ես կասեմ, մեր կազմակերպությունը կասի, ստեղծենք մեծ հայք, բաց բաժնետիրական ընկերություն, ով կիրականացնի Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հաստատված ռազմավարական այն ծրագիրը, որի մասին խոսեցի, եւ այդ ծրագրին ուղղված ներդրումային ծրագրերը պետք է իրականացվի այդ բաց բաժնետիրական ընկերության կողմից, որի մասնակից կարող են դառնալ հայ ժողովրդի ներկայացուցիչները համասփյուր իրենց ակցիաներով։ Իրանք կլինեն իրանց ակցիաների տերը եւ հետամուտ կլինեն բաց բաժնետիրական ընկերության կանոնադրության համաձայն իրենց ակցիաները լավ աշխատացնելու մասին։ Դրա մասին մենք փորձ ունենք, լիքը լավ բիզնեսմեններ ունենք դրսում, իրանք գիտեն ինչպես աշխատացնել։ Ընդ որում, բաց բաժնետիրական ընկերության 5%-ից ոչ ավելը
ակցիաների պետք է լինի կառավարությանը, որը կլինի որպես երաշխիք այդ ծրագրերը իրականացնելու համար, որպեսզի խոչընդոտներ կոռուպցիոն երևույթներով այլն չլինի այդ ընկերության գործունեության համար։ Առաջիկայում ինչ ժամկետներում մենք կարող ենք այլևս տեսանելի շոշափելի արդյունքներ ունենանք սոցիալ-տնտեսական ոլորտի բարելավման, փոփոխությունների իրականացումից հետո արդյունքներ երբ պետք է ակնկալենք։ Հասկանալի է, որ կան բազմաթիվ եւ բազմաբնույթ խնդիրներ եւ շատ կարճ ժամանակահատվածում պարզապես գուցե հնարավոր չլինի, այդ բոլոր խնդիրների լուծում տալ։ Սակայն հաշվի առնելով նաև քաղաքացիների ակնկալիքները իրենց կենսամակարդակի բարելավման առումով, սոցիալ-տնտեսական պայմանների բարեփոխման առումով, շոշափելի արդյունքներ երբ կարող ենք ունենալ ըստ ձեզ, ինչ ժամկետներ են հարկավոր։ Շնորհակալություն հարցի համար, ես պետք է հետ սկզբից ասեմ, որ այս կառավարությունը իր ծրագիրը մշակելուց պետք է նշի, որ ինքը պետք է ունենա 3 մակարդակի ծրագիր։ Հրատապ առաջի հերթի քայլի մշակել, միջին ժամկետ եւ երկարաժամկետ։ Առաջի քայլի համար իհարկե կառավարությունը շատ դժվար է հիմա 7 միլիարդ դոլար պարտքոտակած երկրի համար որոշումներ կայացնել, որպեսզի անմիջապես երևա թե ինչ կատարեցին։ Ակնկալիքները ստանալը մի քիչ երկար ժամանակ է պահանջում։ Առաջի քայլի միջոցառումները պետք է լինեն, ինչպես ասեցի, սահմանել սպառողական նվազագույն բյուջեի շեմը, որը կլինի հարկվող շեմը, որը կլինի 110-ից 130 հազարը ըստ մեր հաշվարկների, թող կառավարությունը նորից հաշվի, մենք կօգնենք հաշվարկները, մենք մեխանիզմ ու մեթոդաբանությունը կտանք ինչպես ենք հաշվել, եւ դա կլինի չհարկվող շեմը։ Առաջինը հենց դա, որ չհարկվի այդ մասը, իդեպ ասեմ 2013 թվականից ապօրինաբար է այդ հարկը գանձվում քաղաքացիներից։ Նոր կառավարությունը կասի ժողովուրդ, այդ ապօրինությունը ես վերացնում եմ առաջի քայլը։ Հիշում եք դեռ մինչև 2013 թիվ 80 հազարը չէր հարկվում։ Մենք վերադառնում ենք օրենքի սահմաններին եւ 110 հազարը չենք հարկում։ Տեսեք ինչպեսի տնօրինվող եկամուտի ինչպեսի ավելացում է լինում բնակչության մոտ։ Դա առաջի քայլը։ Երկրորդ քայլ՝ եկամուտարկի մասին օրենքի փոփոխություն, սանդղակի փոփոխություն, աստիճանաձև պրոգրեսիվ սանդղակ, որը հնարավորություն կտա միջին աշխատավարձի սահմաններում մինչև 300,000 դրամ ստացողների համար հարկային բեռը իջացնել, իսկ 300,000-ից ստացող եկամուտ ստացողների բեռը ավելացնել, բայց շատ դանդաղ, պրոգրեսիվ, եւ դա կլինի հարկային հավասարություն, որը սա երաշխավորվել է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Հաջորդ քայլը, որ պետք է լինի, գույքահարկի պրոգրեսիվ սանդղակի սահմանումը։ Այն ինչ որ կա միջև 40 միլիոն նորմալ է, այդպես պետք է մնա, մնացածը պետք է բացան այդ բյուջետային միջոցները կգան, այդ միջոցները հարկային կգան բյուջեն կհարստանա եւ դրանով պետությունը կարող է իրականացնի սոցիալական ոլորտների առողջապահություն, սոցիալական ապահովություն, կրթության ոլորտի իր առաքելության ուղղված ծախսերը։ Առաջի այդ քայլը եւ պետք է հայտարարի համադրման մասին։ Մնացած քայլերի ինչ որ ասեցի, դրանք միջին ժամկետի բնույթի են, իսկ բաժնետիրական ընկերություն մասն որ ստեղծելու, դա կարծում եմ ռազմավարական ծրագրի մշակումն ու բաժնետիրական ընկերության ստեղծումը, դա քիչ հեռանկարի, այսինքն մոտ 2 տարվա, 1.5 տարվա հետո ծրագիրը։ Ես ողջունում եմ այս կառավարության այս երիտասարդ թիմին, Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ, ես ճանաչում եմ նրան, հավատում եմ նրան եւ գիտեմ, որ նա հաստատակամ է, ինչպես կարողացավ իրականացնել այս երիտասարդ տղաների լավ թիմով Թավշյա հեղափոխությունը, որ մենք բոլորս ասում ենք ինչպես կարելի է, արդեն թևաթափ ենք եղել, ինչպես կարողացավ իրականացնել Թավշյա հեղափոխությունը ժողովրդի աջակցությամբ, այնպես էլ մենք կաջակցենք կառավարությանը, որ այդ նպատակները, որ դնում է եւ կարտահայտվի ծրագրերում, իրականացի հանուն Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ հայազգի։ Մեր կազմակերպությունը նույնպես պատրաստական է օգնելու իր մարդկային ռեսուրսներով եւ փորձով կառավարությանը ոտքի կանգնելու տնտեսության ոլորտում, սոցիալական ոլորտում։ Այսինքն ըստ ձեզ կառավարության այս երիտասարդ կադրերի թիմը լավատեսություններ շնչում է։ Թարմարյուն է, թարմուղեղել բարձր մակարդակի ուսում ստացած երիտասարդություն է եւ դա կառարկարանա, այո հույս ներշնչում։